Ուրեմն լսեցինք երեք, որ փող ռեկտորի տեղակալը։ Ռեկտորի տեղակալը, մենք ուղղակի տեսու չենք ասում, ռեկտոր չենք ասում, չեմ արանու։ Դրա համար երբեմն բառը չի գալիս։ Ուրեմն ռեկտորի տեղակալ Էլինա Ասրիանը երեք ինչ-որ դասախոսների է հավաքել, սպառնալիքներ է տեղացել, ասելով արձանագրումներն եմ ասում, ես ականատես չեմ եղել, ասելով, որ կապ չունի, նույնիսկ 1000 ուսանող լինի կհեռացնենք, նշանակեք բացականներ, ամենամեծ բացական նրանք են, ովքեր այդպես խոսում են, բացականներ նշանակեք, բացականները նշանակեք եւ ապա մենք պետք եղավ կհեռացնենք։ Ես անկեղծորեն չեմ ավատում, որ այդպիսի բան ասելը։ Հիմա հրավիրում եմ, եթե այստեղը հրավիրում եմ Վարիչն էլ ներկև, ընդ որում նաև ռեկտորի ուղեկցությամբ, եթե ինքն էլ գիտակա տեղյակ է եղել եւ հավանաբար նաև հրահանգել Հովանես Հովանիսյանի, որին շատ լավ եմ ճանաչում, շատ լավ։ Ինչքան լավ ու ինչ։ Համե։ Ինչքան լավ։ Շատ լավ։ Բավականին։ Ավելի լավ, քան Արման Բաբաջանյանին, թե։ Կարելի է խոսք ստանալ արդեն։ Մամատություն։ Ուրեմն հրավիրում եմ այստեղ գալ եւ ասել, որ նման բան չի եղել։ Եթե չեկան, ուրեմն եղել է։ Եկել է։ Հա, խնդրեմ։ Շատ բարի։ Այո։ Շատ լավ։ Եմ շատ վիրավորված, որ կարելի է զրպարտել մարդուն։ Շատ վիրավորված։ Հստակ ասել եմ, ես չեմ ավազում։ Այդ դեպքում պիտի չասեիք։ Պիտի չասեիք նրան, ինչին դուք չեք հավատում։ Արցանագրված փաստ կա։ Որտեղ այդ արձանագրված փաստը։ Մամուլում, լրատվության մեջ։ Եվ ես հետևաբար 3 գիշեր եմ եմ ասել, թողեք։ Դե ուրեմն իջնեմ։ Իջեք, ահա, ես էլ բարձրանամ։ Այո։ Մի հուզվեք։ Չէ, ես հուզված չեմ, թայնացած եմ։ Մի ինչ այնացեք։ Ես եկել եմ, ինչ այնացեք։ Ես եկել եմ 3 գիշեր։ Ой, здравствуйте։ 3 գիշեր։ Չէ, ես բարձրացած եմ, սուտ ասել չի կարելի։ Ամբերեք, ամբերատում։ Ամբերեք։ 3 գիշեր, երբ ինձ տեղեկությունը բերել են, ես ընթերցել եմ եւ ասել եմ, որ ճիշտ եք։ Հավաստի տեղեկություն չի սա, բայց ես իրավունք չունեմ չճշտելու։ Ճշտեք։ Երկրորդ։ Հիմա դուք կճշտեք։ Երկրորդ, կճշտեք։ Երկրորդ։ Նույնիսկ ասել եմ, եթե սա սխալ է եւ հայտարարում եմ, ներողություն եմ խնդրում։ Շնորհակալ։ Այսօր էլ արդեն շնորհակալ։ Հիմա տեսեք, այսօր էլ եկել եմ այստեղ կանգնել, նույն բանը ասել եմ։ Եվ ասում եմ, եթե սա ճիշտ է, դատապարտելի է, եթե ոչ, վստահ եմ, որ ինքը կմերժի։ Ես հավաստի ոչ տեսել եմ, ոչ լսել եմ, արձանագրված փաստ եւ ասում եմ։ Ես հնարավորությունը ձերն է։ Ես շատ շնորհակալ եմ, որ դուք համեցեք։ Չէ, այդ ինձ իմ մասին չի։ Բայց ես ոչ չեմ փոխանցելու ձեր ասելիքին։ Ուղղի եթե գնում եք եւ այլն, այո։ Երեք այն ինչ ասվեցվել է եկեղեցու Բաքում։ Ես եմ ասել։ Ես գիտեմ, որ դուք եք ասում։ Շատ պարզ եմ ասել։ Շատ պարզ եք ասել եւ դրա համար էլ շատ զարմանցած եմ, որ դուք եք ասել, որովհետեւ ես մի քիչ այլ պատկերացում ունեի այն ամենի մասին, ինչ կարելի է մարդու մասին ասել եւ ով կարող է դա ասել։ Բայց բոլորս կարող ենք սխալվել։ Ես շնորհակալ եմ, որ դուք ընդունում եք, որ դուք կարող եք սխալվել։ Ոչ, ես փաստը արձանագրել եմ եւ հայտարել եմ։ Ես հավաստ չեմ ավատում։ Սա միգուցե սուտ է։ Եվ դրա համար եկել եմ ճշտելու, շատ պարզ։ Դրա համար հենց շատ ուրախացա, որ դուք այստեղ եք։ Այո։ Ես դուրս եկա ձեզ դիմավորելու համար եւ հայտարարում եմ։ Երեք, որևէ հանդիպում, որևէ դեկանի հետ տեղի չի ունեցել, այստեղ կան, կարծում եմ, դեկաններ, որոնք կարող են դա հաստատել։ Հետևաբար,
որևէ նման հայտարարություն չի կարող լինել։ ԵՊՀ-ն ուսանողակենտրոն կառույց է եւ այստեղ յուրաքանչյուր ուսանողի իրավունքը պաշտպանվում է։ Շատ լավ։ Տեկինացիան կարող ենք ճշտել ձեր վերաբերմունքը ինչպեսին է։ Սիրելի դաս, սիրելի ներկաներ, մեկ վարկյան, բա։ Տիկին Ասրիանը ասում է, որ նման բան տեղի չի ունեցել, ովքեր այդպիսի զրպարտություն են արել, դատապարտել է, եւ դեռ հակառակը կարծում եմ նույնիսկ ուսանողակենտրոն լինելով ԵՊՀ-ն քաջալերում է, որպեսի ձեր քաղաքացիական, հայրենական, ազգային զգացումները որևէ ձևով կաշկանդում չունենան։ Որևէ ձևով կաշկանդում չունենան եւ մենք շատ հատ մեծ գնահատանքով ենք անդրադառնում։ Ես անձնապես, եթե երեք կամ այսօր որևէ կերպով, որևէ ձևով, ես անընդհատ զգուշացել եմ, որ որևէ վիրավորական բան չասվի կամ հատում չարվի, եթե որևէ նշույլ անգամ զգացվել եմ խոսքի մեջ տվյալ տեղեկության հանդեպ, որը, ինչ ասեմ, ամենահեռավոր աստիճանով ազդել կամ վիրավորել, ես ներողություն եմ խնդրում։ Տեղեկությունը հասել է մեզ, մենք հայտարարել ենք, եկել ենք տեղեկությունը ստուգելու հետևից։ Ճիշտ քայլ ենք արել, առանց մարդկանց թիրախավորելու եւ արատավորելու։ Ես շնորհակալ եմ ձեզ, ինչ որ ասում եք։ Եվ ոչ միայն ես, ԵՊՀ-ն այո, ուսանողակենտրոն է, եւ այդպես էլ պետք է մնա։ Դա իմ պատկերացմամբ նշանակում է հոգով, սրտով, մտքով նվիրված ուսանողներ, թե գիտությանը, թե հմտություններին, թե կրթությանը, թե դասյարակությանը, թե հայրենիքին, թե քաղաքացիական իրավունքներին։ Եվ մի ավելացում։ Ուսանողակենտրոնությունը նաև նշանակում է, որ ուսանողները պետք է իրացնեն իրենց իրավունքը նաև լսարանում, եւ ցանկացած ուսանող, որը եկել է դասի, նա պիտի կարողանա ստանալ ընդգիտելիքը, հմտությունն ու կարողությունը, որի ետևից եկել է ԵՊՀ-ը։ Որևէ մեկին լսարանից անել չի կարելի։ Ով ուզում է հետևել ձեզ, կարող է հետևել։ Ով ուզում է մնալ լսարանում, պետք է մնալ լսարանում։ Մենք հիմա ուրիշ բան ենք ասում, ներողություն։ Մենք ոչ լսարան ենք մտել, ոչ շենք ենք մտել, ոչ որևէ մեկին բռնացել ենք, հա, դասարանից մարդ չենք անում։ Հրավիրել ենք ուսանողները իրենց ազգային, հոգևոր, քաղաքացիական զգացումները արտահայտելու այն ամբողջ ստի հանդեպ, որ տեղի ունենում մեր երկրում։ Եվ ես շնորհակալ եմ ձեզ, ներեք, շնորհակալ եմ ձեզ, եւ դարձյալ վերստին եմ ասում, եթե որևէ կերպով, որևէ ձևով մարդկայնորեն ինչ որ իմաստով ձեզ վիրավորված եք զգացել, մեր նպատակի, մտքի, խոսքի մեջ չկա, եւ Աստված օրհնի ձեզ։ Նախքան հայտարարություն անելը կարելի է նախապես ուղղել։ Չէ, բացարձակ ոչ, դուք ոչ կոնտակտ ունեք, ոչ էլ, այսինքն լսեք ինչ եմ ասում։ Բոլոր կոնտակտները բաց են եւ իմ խնդիրը չի ձեզ այդ կոնտակտի մեջ։ Չէ, եթե դուք հայտարարություն եք անում, ես հայտարարել եմ, հայտարարությունը ասում եմ, նորից դեր եմ կանգնում այդ հայտարարությանը։ Մենք խոսում ենք հետո։ Բառացիորեն հայտարարության բառ առ բառ տառ առ տառ նորից եմ ասում, այն վերաբերմունքը, որ կա ընդհանրապես բուհական վերնախավի կողմից, ես լավ գիտեմ դա, այնպես որ չէ, թույլ չեմ տա, ներողություն, խնդրեմ, խնդրեմ, իսկապես, չափը անցնում եք, խնդրեմ, չկա, ես ձեր հետ երկխոսության մեջ չեմ, ես երկխոսության մեջ չեմ, ես բան եմ, ձեր ասածին եմ ամենը ուզում արդարդա, այո, շատ լավ, խոսքս հետևալի մասին է, եթե դուք ինչ-որ մեկին վերագրում եք ինչ-որ խոսք, ես չեմ վերագրում եւ սխալ մի խոսեք։ Մամուլում տված հայտարարությունը ընթերցել եմ եւ ասել եմ, եթե դուք նեղվում եք, մի լսեք։ Չեմ նեղվում։ Հիմա մի վերացեք այլ բան։ Չի Վարկյանը, ես նայեք, իմ ամբողջ ձեր դիմաց եմ ասում, երեկ գիշեր տեղի ունեցած դեպքը հետևյալն է, բոլորիդ աչքի առջև, ես ընթերցել եմ եւ ասել եմ, մեկ Վարկյան, ստուգելու կարիք կա այս ամենը, առանց վիրավորանքների, առանց որևէ բանի, եւ ասել եմ, եթե
Բաղը 1000 հոգի ուսանող, եթե այսպիսի բան կա, 1000 հոգի ուսանող դասադուլ չանի կամ այս եղածին պատասխան չտա, մենք գալիս ենք, որպեսի հարցնենք եւ իմանանք։ Եվ շատ զգուշավոր, մի քանի անգամ կրկնել եմ, որ ես ներկա չեմ եղել, ականջով չեմ լսել, աչքով էլ չեմ տեսել։ Հիմա էլ եմ ասում, վերստին քիչ առաջ էլ ասացին։ Մենք որևէ մեկին արատավորելու խնդիր չունենք, որևէ մեկին վիրավորելու խնդիր չունենք։ Մենք ճշմարտության մասին ենք խոսում։ Եթե չկա նման բան, ահա ասեք, Տիկին Ասլյանը ասում է, որ չկա։ Ընդունում ենք, որ չկա։ Երբ որ ինձ ասում են ուսանողակենտրոն ենք, ես էլ մի քիչ խելք ունեմ, հասկանում եմ ինչի մասին է խոսքը։ Այդ կրթության հայեցակարգի նաև լայն իմաստով որոշակի ստեղծող գրողներից մեկը ես եմ եղել եւ գիտեմ ինչ նշանակում ուսանողակենտրոն։ Ուսանողակենտրոն նշանակում է աշուշ սխալ արտահայտությունը, դա, բայց ոչինչ։ Ուսանողակենտրոն նաև նշանակում է իրավունք եւ հնարավորություն ընձեռել ուսումնական հաստատության մեջ ուսանողի աճման, հմտությունների, գիտելիքների զարգացման, նաև դերակատարություն ունենալու տվյալ ուսումնական հաստատության կյանքում, ինչպես նաև իրացնելու իր քաղաքացիական պարտականություններն ու իրավունքները մեր պարագային նաև հոգևոր ազգային զգացումները, եւ որևէ մեկը իրավունք չունի որևէ կերպով ճնշում բանացնելու եւ ինչ որ գործիքակազմով փորձելու այդ բոլորը սահմանափակել, որոնք օրենքի սահմաններից դուրս չեն, այսինքն բռնություն չեն եւ դրա հարակից այլ բաներ։ Սա է ուսանողակենտրոն լինելը։ Պարզապես բառը ասելու անցնելը նշանակություն չունի։ Իսկ մնացած ինչ որ այստեղ քիչ առաջ տեղի ունեցավ, սա պարզապես նախ շնորհակալություն Տիկին Ասլյանին իր արտահայտության համար, որ նման բան տեղի չի ունեցել։ Մենք առի գիտություն ընդունում ենք դա եւ շարունակելու ենք մեր ճանապարհը։ Մնացած խոսակցությունը այն նույն ժանրիցը, որը ընդհանրապես մեր կյանքում գոյություն ունի։ Ես որևէ մեկի այդ հաշիվ, մենք, ես չասեմ, հաշիվ պարզելու խնդիր չունենք։ Արցանագրում կա, արցանագրումը ճշգրտելու, ստուգելու հարց կա։ Սխալվել ենք, ներողություն։ Չենք սխալվել, իրենք պետք է ասեն ներողություն։ Այսքանն է մեր հարաբերությունների սկզբունքը, դա է։ Հետևաբար, եթե չկա նման բան, ուրեմն ուսանողները թող դուրս գան, միանան, իրենց արտահայտություն ունենան, եւ նաեւ որոշակի զգացմով շնորհակալություն ասեն հավասարանի տնօրենությանը, իրենց պարտականությունները եւ պատասխանատվությունը սրբորեն կատարելու համար եւ իրենց ստանձնած որևէ տեսակի հաստատումից, վկայությունից, պատասխանատվությունից չեն շեղվելու։ Սա այդպես է։ Շնորհակալություն բոլորին, Աստված օրհնի։